Հանդեպը եվրոպական լեզվանտանիքի ժողովուրդներից germanացիները դեռս ընթաց առաջին դարում հիմնականում զբաղեցնում էին ռենոս, վիսլա գետերի, դանուբ գետի, բալթիկ ու հյուսիսային ծովերի միջնկას տարածքները, մասամբ նաև հարավային սկանդինավները։ Germanական ցեղերը բաժանվում էին հինգ խմբի. այնը, գոթեր, օստգոթեր, վեստգոթեր, բուգունտներ, վանդալներ։ Ինգվեոներ կամ սաքսոններ, ֆրիզներ, անգլեր, սաքսեր, տտոններ, հյուտեր։ Istvener, Frankner, Kembrner. Langobartner, Svebner, Alemannner, Bavarnner, Schwabner. Skandinavner, Sveonner, կար որ տեղեկություններ են տալիս գերմանական ցեղերի վերաբերյալ Պլուտարխոսը, Գայոս Պլինիոս Ավագոս, Ստրաբոնը, Դիոնկասիոսը։ Սակայն ովքեր են գերմանացիները, ինչ են հասկանում հնու հռոմեական աղբյուրները Գերմանի ասելով։ Ստրաբոնը օրինակ դերմանի ասելով հասկանում էր իսկականներին, գելտերիս տարբերվողներին։ Տակիտոսի Գերմանը ցեղերից մեկի անուններ, որով հետո կոչվեցին մյուս ցեղերը։ Մեկ այլ մտեցման համաձայն գերմանացիները գալերի համար Հրենոսից այն կողմն անկած ցեղերն էին։ Մտա առաջին դարուն ցեղերի մի մասը դարձել են նստակյաց նրանց կյանքում զգալի տեղ էր զբաղեցնում երկրագորցությունը ցանոթ էին արորին երկաթե գութանին չնայած այս ցեղերի զգալի մասի մոտ մեծ էր անաստնապահության դերը կեսարը եւ տակիտոսը վկայում էին որ գերմանացիները չէին սիրում զբաղվել երկրագորցությամբ Գոյություն ունեցել նաև ստրկություն, որի հիմնական աղբյուրը պատերազմներն էին։ Ի տարբերություն հռոմեական ստրկատիրության, այստեղ ստրուկներն իրենց ղarczավիճակով ավելի ազատ էին, ստանում էին հովսպապվում երկրագործությամբ կամ անասնապահությամբ։ Իրենց ծiroճը կատարելով վճառումներ բնամ թերքով Աշխարհազորը գլխավորում էին Ընտրովի առաջնորդները, իսկ ընդրությունը կատարում էր ժողովրդական ժողովը, որին պատկանում էր Կերագույն իշխանությունը։ Ժողովրդական ժողովն էր վճռում պատերազմի խաղաղության, ծովավագների ռազմական առաջնորդների ընտրության հարցը։ Գերմանական ցեղերից գոթերը բնակվում էին Բալթիկ ծովի հարավային ափերին, Պիսլագետի ծովին ավազանում Գոթլանդ թերակղզում։ Երկրորդ դարի վերջերից սկսած գոթեր ու ժողովրդագրական պայթյունի հետևանքով սկսեցին շարժվել, հարավարել եւ բնակվել հյուսիսային մերձսովյան շրջաններում։ Առաջին հարձակումը հռոմեական կայսրության վրա իրագործվեց 238 թվականին։ Հարձակման հիմնական թիրախը վերին Ստորին Դակիա պրովինցիաներն էին։ 251 թവിന് գրավեցին Ֆիլիպոպոլիս քաղաքը Թրակիայում։ Գլխովին ճախջախեցին Դեկիոս Կայսեր բանակը։ Սպանվեց նա Կայսրը, նոր Կայսրը ստիպված էր գոթերին վճարել ռազմադուգանք։ Գոթերը ավելացությունների ենթարկեցին Հունաստանի փոքր Ռասիայի բազում քաղաքներ՝ Եփեսոսը, Նիկեան, Նիկոմեդիան։ Աստ անտիկ հերինակների 267 թ. վ.թ. աշավանքին գոթերի կողմից մասնակցում էր մի քանի 100 000 ռազմիկ։ Հռոմի Կայսր Կլավդիոսին միգերբ հաջողվեց ճախջախել գոթերին եւ ոչնչացնել նրանց նավատորմը։ Գոթերի ներխուժումներն եպես ցուլացան նրանք մշտական բնակություն հաստատեցին մերցսովյան Տափաստաններում որտեղի ու ունեցավ նրանց բաժանումը երկու ճյուղի ոստգոթերի եւ վեստգոթերի արևելյան արևմտյան գոթերի սահմանը դնեբր կետներ Հռոմեական կայսրությանը ցաներ հարված են հասցնում վեստգոթերի ալարիխի գլխավորությամբ։ Նրանք արշավանքներ են սկսում Իտալիայի ուղությամբ։ Իտալիան պաշտանելու համար հռոմեական իշխանությունները կանչում են Բրիտանիայում տեղակայված գայազորները ու անտեր մնացած բրիտանյան շուտով նվաճվում է անգլոսաքսերի կողմից։ Բուլգունները, ալեմանները ու ֆրանկները վերջնականապես հաստատվում են Հռենոսի ծախափին, սվևները, վանդալները եւ ալանները հասնում են մինչ Պիրենեյան Իսպանիա։ Ալարխիսի հետ պատերազմը տոմ է մոտ 10 տարի։ Կայսրությունը պաշտպանում էր նաեւ բարբարոսներից կազմված ծորքի հրամանատար բարբարոս վանդալ Ստիլիխոնը։ Որո mécanique խոշոր հաղթանակ է տանում, բայց դիլիխոնին մեղադրում են դավաճանության մեջ ու սփանում հալածանքներ են սկսվում հռոմեական բանակի գերմանացիների նրանց ընտանիքների նկատմամբ։ Այնուամենայնիվ նրանց մի մասը ինչպես նաստրուկների ու կոլոնների մեծաթիվ զանգվածներ անցնում են ալարիխի կողմը։ Այնուամենայնիվ 410 թ. հռոմի 3-րդ པաշարումից հետո երբ ստրուկները բացում են հռոմի դարպասները, ալարխիոսը գրավում ավերի ու թալանիա յենթարկում հռոմը։ Հռոմի գրավումը ցաներ տպավորությունը թողնում։ Հռոմի գ라վումից հետո վեսգոթերը շարժվում են դեպի Իտալիայի հարավը։ Բայց Ալարիխի մահվանից հետո Հոնորիոս կայսեր հետ պայմանագրի համաձայն անցնում են հարավային Գալլիա, ապա 414 թ. վանդալներից ու սվևներից գ라վում են Իսպանիան, հետո նահանջում բնակության համար ստանում Ակվիտանիան, որտեղ առաջանում է այսպես կոչված Թուլուզի <th>ակավորություն։